Հարգելի գործընկերներ, ողջունում եմ բոլորի։ Այսօր նոյեմբերի 20-ին մեր 25 թվականի Արաքս համայնքի ավագանու երկրորդ նստաշրջանի երրորդ հերթական նիստն է։ Հարցերը 21-ն են, բոլորիդ մոտ կա, կողմ եք այսօրվա կարգով աշխատելու։ Ովքեր են կողմ։ Դեմ չկա։ Երկրորդ հարց։ Հայաստանի Հանրապետության Արմավիր մարզի Արաքս համայնքի ավագանու 24 թվականի նոյեմբերի 21-ի համար 157 N որոշման մեջ փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին զեկուցող ֆինանսատնտեսագիտական եկամուտների հաշվառման և հավաքագրման բաժնի պետ Ռուզաննա Թեմուրյան, խնդրեմ։ Հայաստանի Հանրապետության Արմավիր մարզի Արաքս համայնքի ավագանու 24 թվականի նոյեմբերի 21-ի թիվ 157 N որոշման մեջ կատարվող փոփոխությունները և լրացումները։ Փոփոխությունները հիմնականում կատարվել է ծախսային մասում։ Պահուստային ֆոնդից նվազեցրել են 25 միլիոն դրամ, Արաքսի համայնքապետարանի ներողություն, հա, 25 միլիոն դրամ, 25 միլիոն դրամ։ 25 միլիոն դրամ։ Այդ 25 այնտեղ 0 հազար դրամ դառնում է 25 միլիոն դրամ։ 25 միլիոն դրամից 8 միլիոն 500 հազար դրամը հատկացրել են գյուղատնտեսության ծրագրի 42-29 հոդվածում բուսաբուծության և սպանդանոցների աջակցության ծրագրերի համար վճարումներ կատարելու։ Այդ գումարը մեզ տալիս է պետությունը, մենք դառնում ենք միջնորդ, տալիս է մեզ, մենք տալիս ենք բնակչին և մոնիտորինգի կազմակերպողներին։ 7 միլիոն դրամ հատկացրել ենք հանգստի և սպորտի ծառայություններին, սպորտսմեններին պարգևատրելու համար։ 22 միլիոն 500 հազար դրամ հատկացրել ենք նախադպրոցական ուսուցման ծրագրերի մանկապարտեզների սուբսիդիա ավելացնելու համար։ 49 միլիոն դրամ նվազեցրել ենք բնակարանային շինարարություն և կոմունալ սպասարկում ծրագրից, որը տեղափոխել են ճանապարհային տնտեսության 51-12 հոդվածին, 49 միլիոնը։ Եվ 13 միլիոն, 13 միլիոն հատկացրել ենք, ներողություն, նվազեցրել ենք բնակարանային շինարարություն և կոմունալ սպասարկում ծրագրից։ Այսինքն, ընդհանուրով 38 միլիոն պակասեցրել, տեղափոխել ենք, մեր մնացածը նվազեցրել ենք և դրանք ավելացրել ենք մյուս ծրագրերի վրա։ Այսինքն։ Հարցեր տիկին Ռուզանին ունենք։ Ովքեր են կողմ բյուջեի փոփոխությանը։ Դեմ չկա։ Երրորդ հարց։ Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի Արաքս համայնքի 26 թվականի բյուջեն հաստատելու մասին։ Զեկուցող Ռուզաննա Թեմուրյան, խնդրեմ։ Ի կատարումը նորմատիվ իրավական ակտերի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 6-րդ հոդվածի պահանջին, պետական իրավական փորձաքննության համար 25 թվականի նոյեմբերի 22-ին թիվ 2677 դրությամբ Արդարադատության նախարարություն է ուղարկվել Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի Արաքս համայնքի ավագանու Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի Արաքս համայնքի 26 թվականի բյուջեն հաստատելու մասին որոշման նախագիծը, որին ի պատասխան 25 թվականի նոյեմբերի 12-ին գրությամբ ստացել ենք պետական փորձագիտական եզրակացություն Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի Արաքս համայնքի 26 թվականի բյուջեն հաստատելու մասին Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի Արաքս համայնքի ավագանու որոշման նախագծի վերաբերյալ։ Արաքս համայնքի 26 թվականի բյուջեի նախագիծը հրապարակված է եղել Արաքս համայնքի պաշտոնական կայքէջում և ֆեյսբուքյան էջում։ 25 թվականի նոյեմբերի 5-ին, 6-ին, 7-ին Արաքս համայնքի 13 բնակավայրերում կազմակերպվել են հանրային բաց լսումներ Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի Արաքս համայնքի 26 թվականի բյուջեն հաստատելու մասին որոշման նախագծի վերաբերյալ։ Առաջարկություններ և դիտողություններ չեն արձանագրվել։ 25 թվականի նոյեմբերի 4-ին տեղի է ունեցել հանրային քննարկում խորհրդակցական մարմնի անդամների մասնակցությամբ։ Խորհրդակցական մարմնի ներկայացուցիչները իրենց դրական եզրակացությունն են տվել Արաքս համայնքի 26 թվականի բյուջեի նախագծի վերաբերյալ։ 2025 թվականի նոյեմբերի 7-ին Արաքս համայնքի ավագանու անդամներին է ներկայացվել Արաքս համայնքի 26 թվականի բյուջեի նախագիծ, որի վերաբերյալ ևս չի ներկայացվել դիտողություններ և կամ առաջարկություններ։ 25 թվականի նոյեմբերի 13-ին Արաքս համայնքի ավագանու ֆինանսական և սոցիալ-տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի կողմից ևս արձանագրվեց դրական եզրակացություն 26 թվականի բյուջեի նախագծի վերաբերյալ։ 26 թվականի բյուջեի եկամտային մասը 1 միլիարդ 644 միլիոն, ծախսային մասը 1 միլիարդ 644 միլիոն։ Ասեմ, որ մեր սեփական եկամուտները 25 թվականի նկատմամբ 26 թվին աճել է 70 միլիոն 495 հազար 800 դրամով, իսկ ընդհանուր բյուջեն 26-ը 25-ի նկատմամբ ավելացել է 201 միլիոնով։ Այսքան։ Հարցեր բյուջեից ունենք, ովքեր են կողմ 26 թվականի բյուջեն հաստատելու նախագիծը։ Բոլոր կողմ։ Շնորհակալ եմ, 26 թվի բյուջեն հաստատվեց և մենք 26 թվի այս մեր հաստատած բյուջեով ևս զարգացնելու և բարեկարգելու ենք մեր համայնքը, մեր համայնքի բնակիչների կարիքները հոգալու ենք և այլն, և այլն։ Այս մասին շատ ենք խոսել, այս մասին շատ քննարկումներ են եղել, որի համար շնորհակալ եմ բոլոր մասնակիցներին։ Չորրորդ հարց։ Մարզիկների և մարզիչների պարգևատրման չափորոշիչներ սահմանելու մասին զեկուցող կրթության, մշակույթի, սպորտի և երիտասարդության հարցերի բաժնի պետ Շանթ Ավդալյան։ Խնդրեմ։ Սահմանել Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի Արաքս համայնքի աշխարհի, Եվրոպայի, Հայաստանի Հանրապետության և դպրոցականների համաշխարհային գիմնազիադաների առաջնություններում հաջողություններ ունեցած մարզիկների պարգևատրման չափորոշիչներ համաձայն հավելվածի։ Մենակ ճանապարհին։ Իստեղ ինչ անենք, ասենք։ Հավելվածը ամբողջությամբ նույնն է, փոփոխություն տեղի չի ունեցել։ Մեծահասակների աշխարհի առաջնությունը սկսվում է 500 հազար դրամից, համապատասխանաբար երկրորդ տեղը 400, երրորդ տեղը 300 և բոլոր չափորոշիչները նույնությամբ գնացել են։ Այդ հարցը կա կապված էլ, ինձ անցած հարցը տվել են։ Մենք այս որոշում ենք մենակ օլիմպիական մարզաձևերը, չէ՞, Այո։ Հարցեր զեկուցողին։ Պարգևատրումը ոնց է լինել։ Այս ասի չորս օրանում, հա։ Էս այդ հարցին կհասնենք, էսի չափորոշիչներն են։ Ովքեր են կողմ։ Դուք կողմ եք, տիկին Մարիամ։ Չեմ լսել, ճիշտ ասած։ Չափորոշիչների մասին է։ Անցած տարվա նույն չափորոշիչները։ Բոլորը կողմ են։ Հինգերորդ հարց։ Մարզիկներին և մարզիչներին պարգևատրելու նպատակով գումար տրամադրելու մասին զեկուցող Շանթ Ավդալյան, խնդրեմ։ 2025 թվականին Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի Արաքս համայնքի աշխարհի, Եվրոպայի առաջնություններում հաջողություններ ունեցած մարզիկների և իրենց մարզիչների, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության առաջնություններում հաջողություններ ունեցած մարզիկների պարգևատրելու նպատակով Արաքս համայնքի 2025 թվականի հաստատված բյուջեից հատկացնել 7 միլիոն դրամ։ Հարցեր, պարոն Ավդալյան։ Խոսքը վերաբերվում է 2025 թվականի ընթացքում աշխարհի, Եվրոպայի, դպրոցականների համաշխարհային գիմնազիադայի և Հայաստանի Հանրապետության առաջնություններում մեկից երրորդ պատվավոր տեղերը գրավեցրած մարզիկներին և բացի Հայաստանի Հանրապետության առաջնությունների մարզիկներից, մյուսների մարզիչներին պարգևատրելու գումարի մասին, գումարի չափի մասին։ Սաների թիվը հստակ չեմ հիշում, կգցվի ընդհանուրի տակ անուն ազգանուններով, բոլորի զբաղեցրած տեղերով և իրենց զբաղեցրած տեղը հավաստող փաստաթղթով։ Ամեն մեկին է սենց չափորոշիչը անցած հարցն էր, ըստ չափորոշիչի աշխարհի առաջնությունում առաջին տեղը 500 հազար մեծահասակներին, երկրորդ տեղը 400 հազար, երրորդ տեղը 300 հազար, հիմա պիտի անդրադառնամ, այսինքն նախորդ հարցին։ Ովքեր են կողմ։ Դեմ չկա։ Վեցերորդ հարց։ Գումար հատկացնելու մասին։ Զեկուցող Շանթ Ավդալյան, խնդրեմ։ Արաքս համայնքի աշխարհի, Եվրոպայի եւ Հայաստանի Հանրապետության առաջնություններում հաջողություններ ունեցած մարզիկների, մարզիչների պարգեւատրման արարողության եւ հյուրասիրության կազմակերպման համար Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի Արաքս համայնքի 2025 թվականի հաստատված բյուջեից հատկացնել 1 միլիոն 200 հազար դրամ։ Միլիոն 200 հազար դրամը նախատեսված է մարզիկ մարզիչների պարգևատրման արարողության և հյուրասիրության կազմակերպման համար։ Անցած տարի եղել է դպրոցում, դպրոցի դահլիճում, այս տարի կլինի ինչ-որ մի ռեստորանում, սեղանի շուրջ, մարզիկ մարզիչների Հյուրասիրություն։ Բան, այստեղ մի հարց, բան է, այսպես առաջարկություն կա, որ աղջիկ չեմպիոնների նաև ծնողներին էլ իրավիճակ, որտեղ անչափահասներ կան ու ուզում են, որ իրենք էլ Հաշվի կառնում։ Օքեյ։ Ովքեր են կողմ։ Դեմ։ Մարզիկները պրոստը մեն անգամ մարզիկների էլ ասես կար, մի անգամ այնտեղ գնում անել։ Չէ, այսօր այս անգամ բացառապես Աբրահամը զբաղվել է բացառապես մարզիկ մարզիչ։ Յոթերորդ հարց։ Գումար հատկացնելու մասին զեկուցող Շանթ Աբրահամյան, խնդրեմ։ Արաքս համայնքի թվով 13 բնակավայրերում ամանորյա միջոցառումների կազմակերպման նպատակով ձմեռվակ ձյունանուշ և մեծ աճ ծառայության ձեռքբերման համար Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի Արաքս համայնքի 2025 թվականի հաստատված բյուջեից հատկացնել 800 հազար դրամ։ Խոսքը վերաբերվում է ամանորի տոներին նվիրված միջոցառումներին, բոլոր մանկապարտեզներում համայնքի կողմից ձմեռվակ ձյունանուշ և մեծ աճ ծառայության մասնակցությանը, այսինքն մանկապարտեզները նախապես ճշտում են, գրաֆիկ են ներկայացնում և իրենց միջոցառման օրը այդ ժամին ձմեռվակ ձյունանուշը մուտք են գործում մանկապարտեզ, միջոցառման ընթացքում ուրախացնում են երեխաներին։ Անցած տարի եղել է գումարը 650 հազար դրամ, այս տարի 800 հազար դրամ, որովհետև մանկապարտեզի թիվը ավելացել։ Դեմ։ Ութերորդ հարց։ Գումար հատկացնելու մասին զեկուցող Անժելա Մուրադյան, խնդրեմ։ Սույն որոշման համար հիմք է հանդիսացել Արաքս համայնքի 11 գյուղի բնակիչների 25 թվականի նոյեմբերի 10-ի դիմումը, որոշման ոչ ծրագիր կառուցելու համար 160 դիզամետր, 205 մետր կապրովի խողովակ և համապատասխան միջոցներ ձեռք բերելու նպատակով համայնքի ավագանին որոշում է Արաքս համայնքի 2025 թվականի բյուջեի ջրամատակարարում և ջրահեռացում հոդվածից հատկացնել 600 հազար դրամ։ Դեմ։ Ունենք։ Աշխարհի մեջ է, որտեղ փողերը որ իրանց Ինչ, հա, հա, հա։ Այսինքն այն մոտվիտով դրանց էլի արել ենք, այն շահած գումարից մի փոքր ավել դրած է, հիմա ինչքան էլի մոտվիտ արել, հիմա էլեկտրոնային, դրանից հետո գինը բան կլինի։ Իններորդ հարց, գումար հատկացնելու մասին զեկուցող Անժելա Մուրադյան, խնդրեմ։ Ընդունելով Արաքս համայնքի Ջրարբի գյուղի վարչական ղեկավարի 2025 թվականի հոկտեմբերի 7-ի դիմումը Արաքս համայնքի Ջրարբի գյուղի Մսարյան փողոցի ջրահեռացման ջրատարի կառուցման նպատակով 470 մետր է երկշերտ ծալքավոր խողովակ SL8 DM 200 ձեռք բերելու համար Արաքս համայնքի 2025 թվականի բյուջեից ջրամատակարարում և ջրահեռացում հոդվածից հատկացնել 1 միլիոն դրամ։ Դեմ։ Չկա 10 հատ որ արել մտել։ Այնտեղից բերեցինք, դե արդեն արեցինք, հետի որ տանենք նորից մի տեղ, էլի։ Դեմ չկա։ 10-րդ հարց։ Առատաշեն գյուղի կրթություն և մշակույթ միացյալ տնօրինություն լուծարելու մասին։ Զեկուցող Անժելա Մուրադյան։ Ղեկավարվելով տեղական ինքնակառավարման մասին օրենքի 18-րդ հոդվածի առաջին մասի 15-րդ կետով Հայաստանի Հանրապետության. 67-րդ հոդվածի առաջին մասով, երկրորդ մասի առաջին կետով, 68-րդ և 69-րդ հոդվածներով, պետական ոչ առևտրական կազմակերպությունների մասին օրենքի 9-րդ հոդվածի 5-րդ մասով, 13-րդ հոդվածի երկրորդ մասի Զ և Է ենթակետերով, երրորդ մասով, 25-րդ հոդվածով և հիմք ընդունելով տեղական ինքնակառավարման մասին օրենքի 102-րդ հոդվածի 3.2-րդ և 4-րդ մասերը և հիմք ընդունելով Արաքս համայնքի ղեկավարի առաջարկությունը, համայնքի ավագանին որոշում է լուծարել Արատաշեն գյուղի կրթություն և մշակույթ միացյալ տնօրինությունը՝ լուծարման ժամկետը սահմանելով մինչև 2026 թվականի փետրվարի 20-ը։ Լուծարման մասին անհապաղ տեղեկացնել իրավաբանական անձանց պետական գրանցում իրականացնող մարմնին, համայնքի ղեկավարին վերապահել լուծարման հանձնաժողով լուծարող նշանակելու լիազորությունը՝ կատարման համար սահմանելով երկօրյա ժամկետ, հանձնարարել լուծարման հանձնաժողովին օրենսդրությամբ սահմանված ժամկետներում կազմել վիճարկյալ և լուծարման հաշվեկշիռները և ներկայացնել ավագանու հաստատմանը, Արատաշեն գյուղի կրթություն և մշակույթ միացյալ տնօրինության գույքը ըստ գույքագրման արդյունքների հանձնել Արմավիրի մարզի Արաքս համայնքին։ Սույն որոշման կատարման պատասխանատվությունը դնել լուծարվող միացյալ տնօրինության տնօրենի և լուծարման հանձնաժողովի վրա։ Սույն որոշումն ուժի մեջ է մտնում ընդունման պահից։ Դեմ միացյալ տնօրինությունները լուծարում են կոհակված։ Քանի որ ըստ օրենքի արդեն իսկ կան միացյալ տնօրինություններ, դեռ վաղ է։ Ի լուծարում, հետո խոշորացնում։ Դեմ 11-րդ հարց զեկուցող Անժելա Մուրադյան։ Հորոմ գյուղի կրթության և մշակույթ միացյալ տնօրինությունը լուծարելու մասին որոշման նախագիծ, օրենսդրական կարգավորումները նույնն են, ինչ նախորդ հարցինը։ Դեմ չկա։ 12-րդ հարց։ Հայաստանի Հանրապետության Արմավիր մարզի Արաքս համայնքի Մեծամոր գյուղում գտնվող 0.675 հեկտար հողամասի նպատակային գործառնական նշանակությունը փոփոխելու մասին զեկուցող քաղաքաշինության հողաշինության բաժնի պետ Ավետիք Սենիկերինյան և հարգելի գործընկերներ, սրան մնացած բոլոր հարցերը Ավետիք Սենիկերինյանը զեկուցի։ Խնդրեմ։ Ղեկավարելով Հայաստանի Հանրապետության համայնքների քաղաքաշինական ծրագրերի փաստաթղթերի մշակման աշխատանքները համակարգող գյուղատնտեսական հանձնաժողովի 2025 թվականի հոկտեմբերի 22-ի 2 րոպե 340 դրական եզրակացությունը, Արաքս համայնքի ավագանի որոշումը Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի Արաքս համայնքի Մեծամոր գյուղի վարչական սահմաններում գտնվող 675 քառակուսի մետր գյուղատնտեսական նշանակության վարելահող փոխադրել բնակավայրերի նշանակությամբ բնակելի կառուցապատման հողերի կատեգորիա։ Դեմ չկա։ 13-րդ հարց։ Խնդրեմ, պարոն Սենիկերինյան։ Ղեկավարվելով Հայաստանի Հանրապետության հողային օրենսգրքի 67-րդ հոդվածով, տեղական ինքնակառավարման մասին օրենքի 18-րդ հոդվածի առաջին մասի 21-րդ կետով, հիմք ընդունելով համայնքի ղեկավարի առաջարկությունը, մերժում ենք Խոս Սարգսյան Սոֆիայի կողմից տրված անշուք գույքի գնահատման հաշվետվությունը Արաքս համայնքի Խորոմ գյուղի վարչական տարածքում գտնվող 2 հեկտար գյուղատնտեսական նշանակության այն հողատարածքը օտարել աճուրդային կարգով, աճուրդային կարգով օտարման մեկնարկային գին սահմանել 2 200 000 դրամ։ Այս բանը աճուրդների գնա, արդեն գնահատած է։ Դեմ Դեմ 14-րդ հարց, խնդրեմ։ Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի Արաքս համայնքի Խորոմ գյուղի վարչական տարածքում գտնվող 2 հեկտար գյուղատնտեսական նշանակության այլ հողատարածք օտարել աճուրդային կարգով, աճուրդային կարգով օտարման մեկնարկային գին սահմանել 2 միլիոն գյուղատնտեսական նշանակության այլ հողատարածքի համար 2 200 000 դրամ։ Դեմ 15-րդ հարց։ Խնդրեմ։ Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի Արաքս համայնքի Լիբերտո գյուղի վարչական տարածքում գտնվող 300 քառակուսի մետր գյուղատնտեսական նշանակության այլ հողատարածք օտարել աճուրդային կարգով, աճուրդային կարգով օտարման մեկնարկային գին սահմանել 500 000 դրամ։ Դեմ Խորոնքի գազի կարող են անցնել ձախի։ Սա գնահատված է, չէ՞։ Բոլոր, առանց գնահատելու հիմա իրավունք ունեմ ոչ բան անել։ Չկա։ 16-րդ հարց։ Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի Արաքս համայնքի Ապագա գյուղի վարչական տարածքում գտնվող 59.1 քառակուսի մետր գյուղատնտեսական նշանակության այլ հողատարածք օտարել աճուրդային կարգով։ Աճուրդային կարգով օտարման մեկնարկային գին սահմանում 170 000 դրամ։ Զեյթունի N3-ի։ Հա։ 170 000։ 59։ 5 մետր լենքով հողով։ Դեմ։ 17-րդ հարց։ Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի Արաքս համայնքի Ապագա գյուղի վարչական տարածքում գտնվող 2.5252 հեկտար գյուղատնտեսական նշանակության վարելահող օտարել աճուրդային կարգով, աճուրդային կարգով օտարման մեկնարկային գին սահմանել 5 100 000 դրամ։ Դեմ։ 18-րդ հարց։ Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի Արաքս համայնքի Ապագա գյուղի վարչական տարածքում գտնվող 1080 քառակուսի մետր բնակավայրերի նշանակության բնակելի կառուցապատման հողատարածք օտարել աճուրդային կարգով։ Աճուրդային կարգով օտարման մեկնարկային գին սահմանել 1080 քառակուսի մետր բնակավայրի նշանակության բնակելի կառուցապատման հողատարածքի համար 2 300 000 դրամ։ Դեմ։ 19-րդ հարց։ Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի Արաքս համայնքի Ջրարփի վարչական տարածքում գտնվող 516.1 քառակուսի մետր բնակավայրի նշանակության այլ հողատարածք օտարել աճուրդային կարգով։ Աճուրդային կարգով օտարման մեկնարկային գին սահմանել բնակավայրի նշանակության այլ հողատարածքի համար 1 200 000 դրամ։ Դեմ։ 20-րդ հարց։ Ղեկավարվելով Հայաստանի Հանրապետության հողային օրենսգրքի 7-րդ հոդվածի 17 մասի պահանջով, տեղական ինքնակառավարման մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 18-րդ հոդվածի առաջին մասի 29-րդ և 31-րդ կետերով, հիմք ընդունելով Մարտոյան գինու կոնյակի գործարան ՍՊ-ի ղեկավար Սուրեն Մելքոնյանի դիմումը, Արաքս համայնքի ավագանին որոշում է Մարտոյան գինու կոնյակի գործարան ՍՊ-ի սեփականության իրավունքով պատկանող 7400 քառակուսի մետր հողամասից 2528 քառակուսի մետր հողամասի նշանակությունը գյուղատնտեսական նշանակության վարելահողից փոփոխել արդյունաբերության ներքո օգտագործման վրա արտադրական նշանակության գյուղատնտեսական արտադրական գործառնական նշանակության թորման կետ և պարիսպ կառուցելու նպատակով։ Դեմ։ Չկա։ Եվ 21-րդ հարց։ Ղեկավարվելով տեղական ինքնակառավարման մասին օրենքի 18-րդ հոդվածի առաջին մասի 29-րդ կետի պահանջներով, Հայաստանի Հանրապետության կառավարության 2021 թվականի ապրիլի 28-ի 698 որոշման երկրորդ հավելվածի 39-րդ կետի պահանջներով, հիմք ընդունելով համայնքի ղեկավարի առաջարկությունը, Արաքս համայնքի ավագանին որոշում է Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի Արաքս համայնքի Ջրարփի գյուղի 0408600007 կադաստրային ծածկագրով հողամասը, որը սխալմամբ հաշվառվել է որպես քաղաքացու սեփականություն, ճանաչել համայնքային սեփականության գույք։ Գրիգորյան Մարգարիտ, ինքնակամ շինություն ունի, ոնց որ տես։ Ո՞վ է։ Գարաժ է։ Ինքնակամ շինություն արել է, հիմա ոնց շենք իրար, հիմա ուզում արել։ Նախկինում նայել է։ Մտել է բուժի մեջ, հիմա տեսնում է թողով տուրը չի։ Իսկ ինքնակամ է։ Դեմ չունենք։ Նախկինում որ շենք է սարքել։ Շնորհակալություն բոլորիդ մասնակցության համար։ Ժամը ավարտում ենք։